Մեկ անգամյա պոլիեթիլենային դոպրակները մարդուն պետք են գալիս օրը մի քանի անգամ, միջինը 10-ից 15 րոպե, բայց 100 ամյակներ են պետք դրանց քայքայման համար։ Պոլիեթիլենը մարդկանց կյանք մտավ 1960-ականներից, ստացվում է առաջին դոպրակը բնության մեջ, ինչ որ տեղ դեռ կա։ Բնությունը առաջացման պայծ նախադեպը չի ունեցել։ Հիմա ինքը ուղղակի չի հասկանում, թե ինչա պետք անել սրա հետ։ Երիտասարդ գիտնականը գիտի, պոլիեթիլենը կենթանի օրգանիզմը մեծ մասամբ չի մարսում։ Ամեն տարի օգտագործվող մինչև 5 տրիլիոն տոպրակը դառնում է մոտ 1 միլիոն թռչնի, 100 000 ծովային կաթնասունի ու ձկների անհաշվելի քանակի մահվան պատճառ։ Խնդրի լուծում չէ նույնիսկ աչքից հեռու մի վայրում հողի տակ պոլիեթիլենը կոնսերվացնելը։ Անձրևը գալիս է, հողում չի ներծծվում, բնականաբար ստեղ արդեն բույսեր չեն կարող մնալ աճել, հողի մեջ ապրող կենդանական աշխարհին վնասներ են հասցվում։ 2022-ից կարգելվել են մինչև 50 միկրոն տոպրակները, որոնցով հիմնականում սնունդը տուն են հասցնում։ Գործադիրն արդեն նախագիծը հաստատել է, ուղարկել է օրենսդիր։ Մենք ենթադրում ենք, որ մինչև օրենքի ընդունվելը արդեն հասարակությունը վարքի փոփոխության արդյունքում էականորեն նվազեցած կլինի այդ պլաստիկի օգտագործումը։ Տոպրակ պետք չի, արտահայտությունն ավելի հաճախակիացավ, երբ անցած տարի կառավարությունը հայտարարեց պլաստիկը փուլային արգելելու մասին։ Նախ դրանց համար սահմանվեց վճար։ Շրջակա միջավայրի նախարարությունից պնդում են, օրենքի նախագիծը չեն մշակել փակ աշխատասենյակներում։ Դրույթները քննարկել են սպառողների շահերը պաշտպանող ՀԿ-ների, տնտեսվարողների ու նույնիսկ պոլիեթիլեն արտադրողների հետ։ Իրենք ժամանակ են ունենալու վերապրոֆիլավորվելու եւ առավել, այսպես ասած, կայուն երկարաժամկետ բիզնես ձևավորելու։ Տարբերակներից մեկը պլաստիկի վերամշակումն է։ Արդեն 5 տարի է Նարեկն այդ գործով է զբաղված։ Տնտեսական օգուտ է ստանում ու միևնույն ժամանակ փորձում է պլաստիկից ազատել հայրենի գորիսը։ Եթե օրինակ գորիս քաղաքում կա 1 տոննա տոպրակ, հա, օդում ծառից կախված չգիտեմ ինչ, գոնե այդ 1 տոննան շրջանառության մեջ մտնի, այսինքն նոր հումքի չստացվի։ Տոպրակները կարող են լինել նաև էկո, ընդ որում հայկական։ Մարալիկում արտադրված թելերը Երևանում կտոր են դառնում։ Ըստ ճաշակի կտրում են, կարում ու տպագրությամբ ձևավորում ըստ պահանջարկի։ Քանի կիլո է կդիմանամի տոպրակի ծանոթությունը։ Եթե մի 30 կիլո, հանգիստ 30-40 կիլո կարա, եթե կտեղավորվի տոպրակի մեջ։ Պոլիեթիլենային տոպրակների արգելքի առաջարկած նախագծով կշռափաթեթավորման պարկերը բացառությունների մեջ են, դրանք օգտագործել դեռ կթույլատրվի։ Իսկ նրանց, ովքեր կարծում են, որ պլաստիկը պետք է արգելել օր առաջ, նախարարությունից հորդորում են չսպասել օրենքների ու դրանցից հրաժարվել արդեն այսօր, թղթից տոպրակները մոդայիկ են։ Կարող ենք այս տոպրակը նաև նվիրել ձեզ։ Շնորհակալ եմ, անպայման։